چند دزنه کانی بار آسره دکم آهنج که او کین کاردشنی آیزه آیز بسنگی کین کاردشنی آیزه Հայաստան տվենտը ռեկլամ արվում, դողած է արվում, դա նորմալ է, բայց մենք չենք ընդունում տվյալ երևույթին որպես անբարոյական։ Այսինքն ինչ որ տեղ պետք է օգտագործվի, մեր խնդիրը հետևյալն է, որ Հայաստան մեր կառավարությունը պատկան մարմինները ինչ որ շքանշաններ կամ պետական պարգևներ չհասնեն իմ հարցին։ Պոստը դրա մասին մի քիչ չի անցկացվում նրա համար, որովհետև ունենք ավելի 24-ի խնդիր, ունենք 100 ամյակի խնդիր ու ներկադրությամբ Չի կարծում, որ Քիմ Քարդաշյանի այստեղ գտնվելը շատ ավելի դրական ազդեցություն ունեցավ, քան բացասական։ Քիմ Քարդաշյանի այստեղ գտնվելը ինչ որ չափով դրական ազդեցություն ունեցավ, էլ եմ կրկնում, դրական է, ես էլ անձամբ ողջունում եմ իր այցը, բայց ամեն դեպքում պետք չէ հայկական տարազով, հայկական հայ կնոջ կերպարը համատել Քիմ Քարդաշյանի հետ, ոնց որ արվում այսօր սոցցանցերով, ուղղակի պետք է նրան դիմավորել նորմալ, էլի օգտագործել պետական շահի համար իրեն, պետականության համար, բայց ոչ թե հայկական տարածքով Հովիկ Ավրամյանը պետական մակարդակով ընդունի, Հովիկ Ավրամյանը որպես տղամարդ հասկանում, բայց որպես պետական պաշտոնյա չի կարելի նման։ Բայց ինչ արին, ասենք ընդունել։ Սեվան Ադատյան, ազգային արժեքների պահպանման ճակատ հասարակական ծառայության ղեկավար։ Իսկ